Եվս մեկ ընտրական քարոզարշավ պրեզիդենտի տեխնացու Սալոմե Զուրաբիշվիլու օգտին։ Օրերս ախալքալակի Գոման, Կաջո, Բարալետ եւ Իխտիլա գյուղ այցելեցին պատգամավոր Հենզել Մկոյանը, քաղաքապետի տեղակալ Արմեն Մարանգոզյանը եւ այլ պաշտոնյա անձիկ։ Ընտրաշավի առաջին գյուղն էր Գոման գյուղը։ Ժողովուրդ ջան, շատ շնորհակալություն, որ ես բոլորը դեսօր եկել եք, մասնակցում եք։ Մեր կողքին եք կանգնել այսօր։ Բերկավակի երևի լավ օր էր, բայց ձեր աշխատանքները թողել եկել եք։ Իմ ընկերը շատ խելացի ներկայացրեց այդ բոլոր ծրագրերը մեր մունիցիպալիտետի կողմից կատարվելիքը, ինչ է կատարվել, ինչ են կատարելու, բայց ես ուզում եմ մի քանի խոսք խոսեմ Սալոմե Զուրաբիշվիլու մասին։ Սիրելի ժողովուրդ, առաջինը դուք գիտեցեք, որ կին է, առաջի անգամ երևի դիգին սեդային ես հետո կդամ, որ նայել իր որպես կին նրա մասին խոսի, բայց առաջինը ուզում եմ ասել, որ նա մեծ հայերիս բարեկամն է Սալոմե Զուրաբիշվիլին։ Բոլորդ գիտեք, որ Նինոս Մինդայում կա 4 մետրանոց չատ գեղեցիկ գենոցիդի համար կառուցված հուշարձանը։ Նաև եկավ ամսու երկուսին հանդիպեց Նինոս Մինդայի և ախալքալակի հասարակությանը հետ, ինքը հարցրեց, թե որտեղ է գտնվում գենոցիդի հուշարձանը և խոնարհվեց և ծաղիկներ դրեց։ Դրանից հետո ծաղիկներ դրեց հայոց քարտոզի հուշարձանին, ու 10 րոպեից ավել դեզի չադրանդեր նստած էին, խոսեց Շառլ Ազնավուրի և իր մոր բարեկամության մասին, որ նրանք մեծ բարեկամներ են եղել։ Մեկ էլ ժողովուրդ ջան, ուզում եմ ձեզ հիշեցնեմ, որ Ռուբեն, ուրեմն Աբգարյանը Էրզրումից 6 տարեկան հասակում, նրանց տունը 17 տարի եղել է այդ ընտանիքի բժիշկը։ Դե պատկերացնում եք, եթե 17 տարի եղել է այդ ընտանիքի բժիշկը, նրանք ինչքան մեծ մտերիմներ են եղել ու ընտանիքի անդամ եղել այդ բժիշկը, ուրեմն գիտեցեք, թե ինչքան է հայերի հետ մեծ կապը։ Դրա համար ժողովուրդ ջան, ես խնդրում եմ, որ ամսու 28-ին բոլորդ կգնաք, կանգնեք մեր թեկնածուին տակ ձեր ձայնը, ճիշտ է, նա անկախ թեկնածու է, բայց մեր պետությունը, մեր կառավարությունը այսօր նրան է ուրեմն պաշտպանում, նրա թեկնածության համար է կանգնած, որովհետև նա իր թեկնածությունը չի առաջարկել վրացական երազանք կուսակցությունը, իսկ պաշտպանում է Սալոմե Զուրաբիշվիլուն։ Մյուս թեկնածուները ես բան չունեմ ասելու, կարող եւ շատ արժանի են, բայց նրանք ընտրվելու դեպքում կլինեն իրենց կուսակցության նախագահ, առաջին հերթին կնայեն իրենց կուսակցության շահերին, որովհետև նրանք կուսակցությունից են առաջարկվել։ Իսկ Թեյան լինելով, Սալոմեն լինելով անկախ թեկնածու, նա կլինի ամբողջ մեր ժողովրդի նախագահ։ Դրա համար ժողովուրդ ջան, այդ մեր բոլոր խոստումները, ինչ որ կա, պետությունը որպես բացնալև գոտու գյուղեր, այս մեր Զագի տարածքի բոլոր գյուղերին է վերաբերվում, մինչև 20 թիվը դա օրենք է, արդեն հաստատված օրենք է, կառավարության կողմից հաստատված, պարլամենտով սա մշակված, որ մինչև 20 թիվը բոլոր գյուղերը պետք է ասֆալտապատվեն որպես բարձրալև ուրեմն գոտու գյուղեր։ Համլետ ընկերս ասեց, որ թոշակները արդեն հունվարի 1-ից բարձրանում է, մինչև 240, հետո նորից է բարձրանում, ամեն տարի բարձրանալու է։ Ուսուցիչները այսօր արդեն մեզնից շուտ էին իմացել, որ իրանց աշխատավարձը հասնելու է մինչև 1000 լարու, դա էլ է օրենք։ Մի բան էլ եմ ուզում ասել, ձեզնից շատերը, ես գիտեմ, այստեղ տեսա, ինձ մոտեցել են քաղաքացիական հարցով, ուրեմն այն օրը իմ ելույթի ժամանակ ես ասեցի տիգին Սալոմեին, որ վերջին 3 տարվա մեջ Նինոս Մինդայի և ախալքալակի բնակիչները 1600 հոգուց կամ ավել մարդիկ մերժվել են քաղաքացիություն ստանալու ուրեմն հարցով, ու կոնկրետ պատճառ չկա, թե ինչի համար է մերժվել, այդ մարդ ինչու է համար է մերժվել։ Այսօր նախագահությունում, Վրաստանի նախագահությունում այդ 1600 մարդկանց այդ մերժման այդ գործերը դրված են ու պատասխան չի գրած։
նա խոս տվեց, եթե ինքը վերընտրվի, անպայման կստեղծի հատուկ հանձնաժողով, որպեսզի այդ մարդկանց տան դրական պատասխան։ Սիրելի հասարակություն, մի բան եմ ուզում միայն ավելացնել։ Երբ պարոն Մկոյանն ասեց, որ Սալոմե Զուրաբիշվիլին պիտի զբաղվի մեր երկխաղաղակացության հարցով, հիմա պիտի մի փաստ նշեմ։ Չգիտեմ ինչու այսօր գործող շուտով նախկին նախագահը 1,500 մարդկանց զրկել էր իրենց հայրենի օջախները փաստորեն հետ վերադառնալու հնարավորությունից։ Մեր կանայք շատ լավ կհասկանան, ամուսինները արտագնա աշխատանքից չէին կարողանում հետ վերադառնալ, և ընտանիքները կարծես պիտի 6 ամսվա ընթացքում 3 ամիս միասին լինեին։ Սա մեզ համար, կանանց համար, մեր երեխաների համար այնպիսի մեծ հնարավորություն է, որ տիկին Սալոմեն ասել է, որ անպայմանորեն զբաղվելու է երկխաղաղակացության հարցով, որպիսի մեր ընտանիքները արհեստական ձևով միմյանցից անջատված չլինեն։ Յուրաքանչյուր կնոջ, յուրաքանչյուր աղջկա համար սա շատ կարևոր բան է, և ես գտնում եմ, որ բոլոր կանայք իրար հետ միասին պիտի գնանք, ձայն տանք այն կնոջը, ով կանգնած է ընտանիքի ամրության կողքին, ով կանգնած է սերբության կողքին։ Ուրեմն բոլորս միասին ամսի 28-ին ձայն տանք 48 համարի ներքո ներկայացված տիկին Սալոմե Զուրաբիշվիլին, հանուն մեր ընտանիքների բարօրության։ Սիրելի կանայք, ձեր աջակցությունն ենք խնդրում, դեպի հաղթանակ։ Իմիջանոց ասեմ, ժողովուրդ ջան, որտեղ եմ, Մկոյանը իմ ընկերն է, նաև ուզում եմ հատկապես ձեր բոլորին, ներկայացնողներին և խոսքս ուղղում եմ օլավերցիներին։ Երբ գազի խնդիր կար, ինձ Մկոյանին դիմեցի մեր գյուղապետը Նելսոնը, և նա իր խոստումը անպայման իկատարած ասեց։ Այսինքն ասելիս ինչ է, այսօրվա մեր ասելիքը գործը, խոսքը գործ է, և այդ առնչությամբ շարժվենք առաջ, հավատան, և մեկ անգամ ևս նաև օլավերցիներին չէի խնդիրը, որ պրոբլեմ կար, այսօր որոշ չափով նաև հարց կա այդ խնդիրն է լուծվելու, ուզում եմ ասել, որ եկեք փորձ տանը ավելի լավ է, քան ցանկորս բացումը, եկեք ամսի 28-ին մեր ձայնը տանք մեր իշխող հուսակցության պաշտպանած տեղադրին տիկին Սալոմե Զուրաբիշվիլին, իսկ մնացած հարցերը պահանջենք և մեր պատգամավորից, և մեր շրջանի ղեկավարությունից ու պետությունից։ Բոլորին հաջողություն եմ ցանկանում, ես համոզված եմ, որ հուսախաբ չեք անելու, և կայադարեք այն հույսերը, որ այսօր մեզ հետ կապում է և պետությունը, և տեղական իշխանությունը, և մեր պատգամավորը։ Բոլորից էլ շնորհակալ եմ, մեկ մարդու նման միաձայն կան ներկայանանք և մեր ձայնը տանք տիկին Սալոմե Զուրաբիշվիլին օդին։ Շնորհակալ եմ բոլորից։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, շնորհակալ շուտ։ Ես այսօր գիտեք ինքս նախկինում նաև ինչքոս նաև այսօր զբաղվում եմ քաղաքականությամբ, ես այս մեծ իրադարձությունը ամբողջ Վրաստանի տարածքում, նաև մեր ոչ թե մենակ գյուղ կոմանդ գյուղ, այլ մեր զագի թեմը, որի մեջ մնում են 6 գյուղեր, միշտ եկել եմ պետության կողքին և աջակցել եմ պետությանը, որովհետև այսօր պետությունն է այս աշխատանքները, որի մասին մենք թվարկեցինք, ճրագծի, ճանապարհների ասֆալտապատման, դպրոցաշինության և տարբեր ոլորտի խնդիրներ այսօր մենակ կարող է այդ պետությունը։ Եվ ես հուսով եմ, որ ամսի 28-ին մեր ժողովուրդը իր քաղաքի համաձայն կմոտենա քվեատուփին և իր ձայնը կտա տիկին Սալոմե Զուրաբիշվիլին։ Ես դրանում համոզված եմ, որովհետև մեր ժողովուրդը գիտակցում է, ընթերցում է այսօր կա ինտերնետ, հեռուստատեսություն, և քանի որ նաև խոստումները, նաև տեղական իշխանության, մեր կառավարության խոստումները իկատարած են ազվել, և հույսով եմ, որ նաև հետագայում այն խնդիրները, որոնք պետք է կատարվեն, շարունակություն ունենան 19-20 թվականների ընթացքում, հույսով եմ, որ իկատարած կլինեն։ Ուղղակի այսօր մեր քաղաքացական պարտ կկատարենք, մոտիկանանք և ԵԽԺ համաձայն տանք անգախ տեխնազույին, որի տեխնազությունը պաշտպանում է վրացական երազանք իշխող կուսակցությունը։ Հույսով եմ, իսկ մնացածը գերեվա արդեն ամսի 28-ից հետո։ Քարոզարշավի հաջորդ գյուղ ներ Կաջոն,
Այստեղ նույնպես պաշտոնյահյուրերին ընդունեցին ջերմորեն։ Սիրելի հասարակություն, սիրելի հյուրեր, նախ եւ առաջ շնորհակալություն բոլորիցդ, որ կտրվել եք ձեր գյուղական աշխատանքներին։ Այսօր այստեղ եք, այս բազմությունը եկել է, որպեսզի մասնակցի մեր այսօրվա քարոզարշավին։ Շնորհակալություն բոլորիցդ։ Այսօր մեր կողքին են մեր հյուրերն են վրաց երազանք Կուսակցյան կողմից, ախալքալակից, Թբլիսի ազգային ժողովի մեծամասնական պատգամավոր պարոն Հենզել Մգոյանը։ Ախալքալակի քաղաքապետի տեղական պարոն Արմեն Բարանգոզյանը։ Եվ ախալքալակի Սագրեբուլոյի պատգամավորներ, քաղաքապետարանի աշխատակիցներ, ձափարենք բոլորին։ Սիրելի ներկաներ, ինչպես գիտեք, հոկտեմբերի 28-ին տեղի է ունենալու Վրաստանի նախագահի ընտրություններ։ Եվ այդ ընտրություններին մեր ձայնը շատ կարևոր է, քանի որ վերջի անգամ մենք պետք է ընտրենք մեր նախագահին, ժողովուրդը պետք է իր ձայնը տա։ Եվ դրանից հետո մեր կողմից ընտրված մեր պատգամավորները, նրանք կընտրեն մեր նախագահին։ Նայելով բոլոր թեկնածուների անցած ճանապարհը, կուսակցական ծրագրերը, ընտրել են մի անձնավորության, մի կնոջ, մի մոր, որը պետք է լինի մեր բոլորի նախագահ։ Նաև 48 համարի ներքո ներկայացող անկախ թեկնածու Տիկին Սալոմե Զուրաբիշվիլին բարձր ծափարեն։ Ժողովուրդ ջան, շատ շնորհակալ եմ, որ այսօր բոլորը ձեր աշխատանքները թողել եկել եք մեր կողքին եք։ Ես ուզում եմ մի քանի խոսքով ասել Տիկին Սալոմեի մասին։ Նա շատ գրավգետ, խելացի, կերտված, մեծ դիվանագետ է, դա մենք բոլորս արդեն նրա բնութագրից գիտենք։ Ու ուզում եմ ասել, որ բացի դրանից նա մեր հայերի մեծ բարեկամն է։ Ամսու երկուսին Տիկին Սալոմեի որեկավ Նինոս Մինդայեդով ախալքալակ, առաջինը հարցրեց, դուք բոլորդ գիտեք, որ Նինոս Մինդայում կա գեղեցիկ հուշարձան 4 մետրանոց, գենացիդի, հարցրեց որտեղ է հուշարձանը, որպիսի նա այնտեղ ծաղիկներ դրեց ու խոնարվեց արձանի դեմ։ Բացի դրանից նա հայոց քարտոցի արձանի դեմը ծաղիկներ դրեց։ Հետո 10 րոպեից ավել խոսեց Շարլ Ազնավուրի մասին, որ նրանք ընտանիքներով եղել են մեծ բարեկամներ։ Իսկ Ռուբեն Աբգարյանը, բոլորդ կարող եք իմանալ, նայեք Էրզրումից 6 տարեկան հասակում, երբ որ ինքն եղել 17 տարի եղել է Ֆրանսիայում նրանց ընտանիքի բժիշկը։ Պատկերացնում եք, եթե բժիշկը ընտանիքի հայ է, նա եղել է ինչ-որ ընտանիքի անդամ, այդ դրա համար այդ նրա հայերի հանդեպ հարգանքը հենց այդտեղից է գալիս, որ եկավ չեկավ իջավ մեքենայից, հարցրեց որտեղ է գենոցիդի հուշարձանը, ես ուզում եմ ծաղիկներ դնել։ Իսկ ինչ վերաբերվում է մյուս հարցերուն, ժողովուրդ, նա, ինչպես ասեց մեր ընկերը, անկախ թեկնածու է։ Վարանցական երազանքը չունենալով իր թեկնածուն նրան է համագրում, նրա կողքին է կանգնել։ Ես ուզում եմ ասել, որ մյուս թեկնածուների մեծ մասը կուսակցություններից են առաջարկվել։ Ինչ ուզում ես արա, մեկ եթե կուսակցության կողմից է թեկնածուն առաջադրվել, նա առաջինը այդ կուսակցության շահերը պետք է պաշտպանի, հետո մյուս ժողովրդի։ Իսկ մեր Սալոմեն կլինի մեր ամբողջ ժողովրդի նախագահ, որովհետև նա անկախ թեկնածու է։ Ինչ վերաբերվում է ուրեմն մյուս հարցերին, ես գիտեմ, որ ժողովուրդ ջան, տեսա իմ աչքովս ասֆալտավատման աշխատանքները գնում են, մյուս տարիները մինչև 20 թվականը մենք պետք է բոլոր բարձրալեր գյուղերի ճանապարհները անպայման վերջացնենք, որովհետև դա օրենք է, օրենք է։ Դուք հիշում եք 16 թվականին, որ ես եկել էի գյուղ, այնտեղ մենք խոսեցինք, որ մինչև 20 տիվը մենք ունենք պետությանը, կառավարությանը որոշումը, օրենք է դա հաստատած, որ պետք է բարձրալեր գոտու գյուղերը ասֆալտապատվեն, ջրով ապահովեն, գազաֆիգացվեն, ու մենք կամաց-կամաց մեր խոստումները կատարում ենք։ Բացի դրանից ուզում եմ ձեզ ուրախացնել, որ հունվարի 1-ից
Ձեր թոշակները կդառնա 240 լարի։ Դա արդեն որոշած է ու ամեն տարի այդ թոշակները կբարձրանա։ Ուսուցիչներս գիտեմ, որ արդեն իմացել են, նրանց մինիմալնի ամենակիչ աշխատավարձը պետք է լինի 1000 լարի, արդեն այդ որոշումը կա։ Ես գիտեմ, որ այդ մասին դուք լսել եք։ Չնայած որ Բարալետ գյուղի այցը սկզբնական չէր պլանավորված, սակայն բարալետցիները պատրաստել էին հյուրասիրություն և դիմավորեցին հյուրերին երգերով ու պարով։ Կամենանք հաղթանակ, կամենանք բազում, բարի գործեր, հեղնավոր գործեր, ժողովրդիս կամքը կատարեն, ինչ ուզում ենք, 100% չենք ուզի, 30% ուզասներ սա, ալի մենք դարախտ կապրինք, գեղացուն շատ բան պետ չէ, գեղացուն էլեմենտար բաներ եղան, մենք մեկալը կստեղծենք, փառք Աստծո, Աստծո կենած մեր հավատքը չկորցնենք ժողովրդին, սաղ լավ դիլի, ժամանակ, մենակ ժամանակ։ Գյուղի բնակիչներից ոմանք էլ տվեցին իրենց հարցերը պատգամավոր Հենզել Մկոյանին։ Մեր մագիստրալը, իղթիլա, խանդո, ջուրը, տրուբաները ազվեստվի էին։ Հիմա փոխված է, անցյալդարդ է, նախանցյալդարի փոխեցին, մինչև մեր գյուղը մտնել են։ Հետո իրանք խոսացան ես մարդուն, որ ինքը ակտավորել էր, գրել էր, բիտուն ստորագրել էր ինքը, մինչև 2018 թվականի կիսերուն մենք էդիկ անպայման պետի փոխեք։ Չեր քսանտիվը գրած է, որ ճամփա, լուս, վերկեղնորջունի, գազ և անուն ինչ է ջուր, պետությունը օրենք ունի, հաստատած, որ բոլորը լուծելի, մեկ են չլինի, կամաց-կամաց ցակել։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Քարոզարշավը ավարտվեց իղթիլա գյուղում, ջերմ ելույթներից բացի այստեղ ևս ներկաները ունեին իրենց հարցերը ուղված հյուրերին։ Այսօր մենք ազգային փոքրամասնություններս, սիրելի ժողովուրդ, պետք է կանգնենք կառավարությունը ումուր համագրում է Թեկնածուի կողքին, որովհետև հասարակ օրինակ դուք տեսակ ճանապարհները կամաց-կամաց կարգավորում են։ Մինչև 20 թվականը հատուկ ուրեմն կառավարության որոշում կա, որը որ պարլամենտն է պատրաստել, կառավարությունը հաստատել է։ Բոլոր գյուղերը մեր Նինոս Մինդախալքալակ, քանի որ մենք 1500 մետրից բարձր ենք գտնվում, բարձրալեր գոտի, ես որպես այդ կոմիսիայի մշտական անդամ, որի նախագահ վարչապետն է մեր Բախտաձեն է, արդեն որոշումը կա, որ բոլոր գյուղերը պետք է ունենան ճանապարհ ասֆալտապատված, գազ, լույս, ջուր ու այդ բոլորը, բայց մի հարց կա, պետք է սպասել, միանգամից բոլորը չի լինի, ժողովուրդ ջան, անհնար է, եթե ամբողջ Վրաստանի բյուջետը մենակ Նինոս Մինդայի նախալքալակին 10 այդ տարի, որ ժողովրդի բոլոր հոգսերը մի տարվա որոշվի, չի որոշվի, հերիք չի անի այդ կան բյուջետը, դրա համար պետք է սպասել, բայց ես գլխավորը գիտեմ, որ այդ մենք որ սպասում ենք, կամաց-կամաց ուրեմն խոստումները կատարվում են,